Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամա Մարաց ընկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամա Մարացի նորաբաց խանութ սրահում։ Ողջույն, X Factor 3-ի մրցութային առաջին գալահամերգը կայացավ։ Այս օրագրում եկեք տեսնենք, թե ինչ է կատարվում ետնաբեմում։ And I'm feeling good. One night only. Ինչքան ծաղիկ, որ չտեսա ես իմ կյանքում։ I believe I can fly. I believe I can touch the sky. Think about it every night and day. Spread my wings and fly away. I believe I can soar. Singing right through that open door. Let's get around. Իհարկե շատ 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 մեծ էր հուզվածությունը, քանի որ X Factor 3 եթերաշրջանի բացումը առաջի գալահամերգում հենց ես էի բացումը անում, շատ-շատ պարտավորեցնող էր, հուսով եմ լավ ստացվեց, բայց կարող էի շատ ավելի լավ։ Ուզում էի ամեն ինչ անեի, որ իմ ղեկավարի ուզածով լիներ, այսինքն իր խորհուրդներին փորձեցի հետևել, փորձեցի մի քիչ ավելի շատ ազատ լինել, քան փորձերի ժամանակ էի։ Համենայն դեպս ես մեծ բավականություն ստացա բեմից, դա էլ ուզում էի ամենակարևորը, այդ էներգիան փոխանցեի հանդիսատեսին։ In my book of lies, I was a predator and the author. I forged my signature. Now I apologize for what I did to you. 'Cause what you did to me, I did to you. No, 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 baby, no, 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 don't. Սոնան գոհ չի իրանից, բայց ինձ գոհ։ Հա, ես միշտ ինձ գոհ չեմ, չգիտեմ խի, բայց հուսով եմ, եթե մյուս անգամ առիթ ընձեռվի նորից ներկայանանք, ես ինձ գոհ կլինեմ, նենց կանեմ, որ ինձ գոհ կլինեմ։ Ուր գտնեմ քեզ հիմա, սեր իմ կորած։ Ես Տպավորիչ էր ամեն բան, ինչպես մամաս երկրում չի, իրան կարոտեցի, ամեն բան խառնվեց։ Ես իմ ելույթից ասեմ, հա, ես լուրջ չգիտեմ ոնց եմ երգել, ես հետևել եմ Անդրեի խորհրդին, զգացել եմ երգը, ինձ պատկերացրել եմ իմ մանկությունում ու չգիտեմ ոնց եմ երգել։ Սենց ոնց որ մի հատ մեծ բեռ ընկած լինի ուսերիցս, որովհետև իմ իրական ընկերներն էին բեմում, իմ մանկության ընկերներն էին։ Սենց փշակաղում եմ, չգիտեմ ինչ ասեմ։ Տեսա՞ր քուրիկը ոնց էր հուզվել։ Շատ էր, ինձ էր հուզվել, լաց էր вообще։ Այկո չլացես։ Լավ, դե վայ, ես մեզ դա ուզում։ Մեր շատ սիրելի Համբիկը խոսք ունի։ Մերին է, լավ, մի րոպե, մերին ա, մի րոպե։ When love takes over. Գագիկ վարդապետն է քեզ ողջունում։ Մեր սիրելի վարդապետ։ Այդքան էլ գոհ չեմ իմ կատարումից, որովհետև կարող էի ավելին, հուզմունքներս թվում է որ խանգարեց։ Եթե շանս ունենամ մյուս փուլում ներկայանալու, կփորձեմ հաղթահարել այդ։ Et un peu fort pourrait, et pourrait mais comme moi. Ça fait autre chose à faire, marié, vieux. Մի խանգարեք, ես պետք է ուտեմ։ Ժանան շատ սոված, բարև ձեզ, Իսահակ։ Իսահակ։ Էկրանից նայեմ, ավելի ճիշտ կլինի, կարծիք հայտնեմ, չգիտեմ ստացվել է թե չէ, բայց այն որ Հայկոն դերի մեջ է, հաստատ։ Այն որ ես դերի մեջ էի, այդ չեմ կարող ասեմ չէ, էլի հաստատ դերի մեջ էի մտել, չգիտեմ։ Hot air balloon that will go to space. Շատ-շատ լավ էր, շատ լաւ ստացվեց, մենք չէինք էլ սպասում, որ այսքան լաւ կստացվի։ Եվ շատ լավ է։ Չենք պատկերացնում, որ այսպիսի արձագանք կլիներ։ Փաստորեն մենք կարողացանք պատվով դուրս գալ Գարիկի պատկերացած էքսպերիմենտից։ Երևի նես մարդ չկա, չգիտի Գարիկի հումորը, այսպես ասեմ։ Մեր պարապմունքները անցնում էր միայն այստեղ։ Այստեղ։ Oh, Bobby's gonna tell me I can't. Yeah, I've been losing in the contest, chilling in my snake. Click to MTV so they can teach me how to take it. 'Cause in my castle, I'm a freaking man. Oh, yes, I said it. I said it. I said it 'cause I can. Today I don't feel like doing anything. I just wanna lay in my bed. Don't feel like picking up my phone, so leave a message at the tone. 'Cause today I swear I'm not doing. Լավն էի, շատ շնորհավոր։ Համի բոլորիդ կպատտվի։ Տրամադրությունը շատ լավ է։ Իմ կարծիքով երգը լավ ստացվեց, դերասանությունը համատեղեցի երգի հետ, լավ ստացվեց։ Բոլորը եսօր Երևի հուզվածությունից է, չգիտեմ, նորմալ է, բայց արդեն կտրվել անցա։ Այսպես։ Ոչ։ Ես որովհետև ես փորձերին ավելի լավ էի երգում այս երգը։ Ուղղակի, չգիտեմ, գնացել էի դաշտեր ու հետ չեկա։ Կեսից հետ եկա։ Դու հենց այնտեղ ծնվել մեծացել ես։ Ոնց որ երեխան ես գնայա։ որ մեր Ժաննան լացում է, բայց կարծիքով ինքը շատ լավ է երգել, ահավոր շատ լավ։ Դու չես պատկերացնի ինչ սուպերսկի։ Մի հատ խորը շնչի։ Ամեն ինչ շատ։ Չէ, հավատա, ամեն ինչ շատ սիրուն էր։ Մի րոպե։ Յո, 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 յո։ Հետո։ Չէ, ինձ հետո մի դու շոկ տվեց, ես ձեմ արեցի շունչս տվեց։ Հետո։ Ոչինչ։ Ով մահացավ։ Ինչ ա ելել։ Առաջի կրկներգի ժամանակ շորս ընկա ոտքիս տակ, բաս ինձ արեցի, շնչառությունս նորմալ չեղավ ու ձայնս շատ վատ հնչեց։ Ուզում էի, որ շատ լավ երգեի, իմ ուզածը չեղավ տենց։ Ես մանիկյուր չեմ։ Մանիկյուր ես։ Չեմ։ Ես։ Ես լացկան չեմ։ Մարդիկ, քվեարկեք, որովհետև ինքը շատ ունի ձեր օգնության կարիքը։ 10-րդ համարին։ Բարսելոնա եւ Ռեալ Մադրիդ։ Դիտեք Շանթի եթերում այսօր ժամը 22:30։ Դու այստեղ ես աշխատում, Կրիս։ Չէ, հաստատ չեմ աշխատում։ Ձեր չիգարները ուտեմ։ Իսկ եթե բաց եմ թողում, ուրեմն պարտադիր նայում Շանթի։ Վերցուք տղեկ զրացան, վերցուք տղեկ զրացան, մեր ցանկացնիկ Հայաստան, մեր պապեր։ Իջեք ցածրացեք, Կոմիտաս։ Գնում եմ յարիս, մեկ ճամփա բացեք։ Արելուց հետո արի, արի, շնորհավոր, շատ լավ է։ Շատ գոհ ենք, շատ ուրախ ենք, շատ լավ էներգիա էր։ Կարծում եմ, որ ամեն բան արվեց այնպես, ոնց նախապես կար ցանկությունը ու այնպես, ոնց աշխատվել էր։ I know what the golden need, New York to Haiti. I got lipstick stains on my passport. You make it hard to leave. Ես շատ տպավորված եմ այսօր ընդհանուր համերգից, բայց առավել ևս տպավորված եմ իսկապես իմ մասնակիցներից։ Ինձ թվում էր, որ մեր երրորդ X Factor-ը ավելի թույլ է, քան առաջինը, երկրորդը չեմ դիտել, կարող եք ինձ կախահան հանել, բայց պարզվեց, որ չէ։ Մի տեսակ Մի վայրկյան խոսամ գնամ, էլի շատ եմ ուշանում համերգի, խնդրում եմ։ Չէ։ Առաջին գալա համերգի հետ կապված տպավորությունների մասին ենք խոսում, կարող եք միասին խոսել։ Ես ուզում եմ կիսվել իմ տպավորություններով, շատ լավ էր ամեն ինչ, որովհետև կոնկրետ ես իմ մասին խոսեմ, հետո նոր ընկերներիս մասին, իմ աղջիկների հետ կապված ինչ սպասում էի և ռեժիսորսկի բոլոր ամեն ինչը, ինչը միասին թիմային աշխատանք էր գնում, ամեն ինչ սպասվածը եղավ։ Իսկ ինչ վերաբերում է իմ կոլեգաներին, ես հիացած եմ, որովհետև յուրաքանչյուրի խմբում ունեմ, եթե ոչ մեկ, ապա երկու սիրված մասնակից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եմ։ Չէ, Էմին իրոք յուրահատուկ մի գույն ա բերել պրոյեկտ։ Ասում էիք, որ խմբերի հետ նոր ճանապարհ եք անցնելու, այդ ճանապարհը կարծես բարդ է, Գարիկ։ Բարդ է, բայց շատ հաճելի, որովհետև այս պրոցեսը ինձ շատ է դուր գալիս։ Ես կտխրեմ և կփոշմանեմ միայն այն ժամանակ, երբ որ արդյունքը չտեսնեմ արածս։ Բայց այսօր հավատացեք, կարող է պակաս այն ամեն ինչից ինչ որ պետք է լինի, բայց ավել այն ամեն ինչից ինչ որ կար, այսօր բեմում կատարվում է։ Այս օրագրում այսքանը։ Մրցույթային երկրորդ համերգի ընթացքում երկու մասնակից ձեր քվեարկության արդյունքում կլքի նախագիծը։ Իսկ մինչ այդ շարունակեք հետևել օրագրերին։ Առայժմ։